Ռուբեն Եղոյան, խորհրդային տարիներին ինժիներ մեխանիկ, Հոկտեմբերյանի հաստոցաշինական գործարանի տնօրենի տեղակալ, արտադրության գծով։ Արցախյան շարժման սկսվելուց հետո հանրահավաքների ակտիվ մասնակից, Հոկտեմբերյանում առաջին ցույցի կազմակերպիչը։ Ուզում եմ խոսքս ուղղել նաև մեր ընտրողներին, որովհետև վերջապես այս ամբողջի արդյունքը եղել է ընտրությունները։ Եթե ժամանակին մեր ընտրողները ճիշտ կողմնորոշվեին և ընտրեին այնպիսի մարդիկ, որոնք ներկայացնեին դեմոկրատական թևը, այսօր այս վիճակը չէր առաջանա քաղաքում։ Եվ մենք չենք սկսի պայքարը 13-ով։ Նոր գործադիր կոմիտեի կազմելուց արդեն 6 պատգամավորներ իրենց պատգամավորական լիազորությունները վայր են դրել։ 1989 թվականին Ռուբեն Եղոյանը հիմնում է Արմավիրի երկրապահ կամավորական շտաբը և դրա հիման վրա ստեղծում է Արմավիրի առաջին կամավորական ջոկատը, որը հանրապետական գնդի կազմավորումից հետո վերանվանվում է Արծիվ 13։ Աշխատանքի վայրը դարձրել էր Զենքի արտադրամաս, արտադրում էին ինքնաձիգ ատրճանակ նռնակ դաշույն։ Հասկանալի է նաև այսօրվա մեր տնտեսական վիճակը և այն տգեղ ձևերով, որ փորձում են մեր ընտրողներին խաբել, կիրառելով սննդամթերքի, հագուստի և այլ երևույթներ ընտրություններում շահելու համար, ես կուզենայի, որ մեր ժողովուրդը ավելի շուտ իմանար հետագայի մասին և ոչ թե այսօրվա։ 1991-ին Ռուբեն Եղոյանը դառնում է Արմավիրի քաղաքային խորհրդի պատգամավոր, սակայն ընտրվելուց անմիջապես հետո նորից մեկնում է ռազմադաշտ։ Մեր այս 3 տարիների պայքարի փորձը ցույց է տվել, որ պետք է ամեն ինչ վերջանա հաղթանակով։ Ռուբեն Եղոյանը պատերազմի առաջին օրվանից ամենաթեժ կետերում էր. Երասխավան, Իջևան, Նոեմբերյան, Գորիս, Բերձոր, Հադրուտ, Հաթերք, Մաղավուզ, Ջրաբերդ, Հակոբ Կամարի, Վերինշեն, Չայլում։ Վերջին մարտը 1992 թվականի հունիսի 29-ին էր, Մարտակերտի շրջանի Լենինավան գյուղի ազատագրման համար, հետմահու արժանացել է Հայաստանի Հանրապետության մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանին։ Գևոր Կեմինտերյան, Սյուրանկյուն։